Վերջերս մենք տեղեկացան, որ Հայաստանի ազգային ավետարանության ծառայության տնօրենի միջնորդությամբ ձեր և Սամվել Բաբայանի միջև հանդիպում է, այսպես եռակող հանդիպում է տեղի ունեցել, եթե այդ տեղեկությունը համապատասխանում է իրականությանը, խնդրում եմ հայաստանյան հանրությանը կասեք, ինչ եք քննարկել, ինչ եք պայմանավորվել այդ հանդիպման ժամանակ։ Որևէ պայմանավորվածություն չի եղել, եթե պատահականի մի դուրս գանք այստեղ երկու հոգի նստած միանանք մի քանի րոպե զրուցենք, դա չի նշանակում, որ պայմանավորվածություն։ Եկեք ես իմ բոլոր հանդիպումները, ում հետ երբ եմ հանդիպել, ներկայացնեմ հանրությանը։ Կոնկրետ որևէ պայմանավորվածություն, համաձայնություն չի եղել և չի քննարկվել ընդհանուր առմամբ։ Մենք ի վիճակի ենք ինքնուրույն այստեղ նստենք, դրա կարիք առաջին հերթին ասեմ չկա, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության պետը գա և մենք երկուսով նստենք, մենք ես էլ հնարավորություն ունեմ Սամվել Բաբայանի հետ, Սամվել Բաբայանը Վիտալի Բալասանյանի հետ, եթե անհրաժեշտություն լինի, այս նույն Արմենիա հյուրանոցում հանդիպել կամ ուրիշ կաֆեում հանդիպել կամ գրասենյակում հանդիպել, զրուցել։ Ես հաճախակի հանդիպում եմ Աշոտ Ղուլյանին, Վիտալի Բալասանյանին, հանդիպած կան, վերջերս մի երկու անգամ պատահական հանդիպել ենք, զրուցել ենք, այսինքն եթե փողոցում տեսնում ենք, բարևում ենք, եթե սրճարանում տեսնում ենք, զրուցում ենք։ Ձեր մեջ լարվածություն չկա։ Ես ոչ մի հետ լարվածություն չունեմ։ Պարոն Արսենյան, երեկ վարչապետը խոսելով կոնսենսուսների մասին, առաջինը նշեց բռնության բացառել, ասաց՝ ներ հայաստանյան, ներ հայկական գործերում մենք պետք է բացառենք բռնությունը։ Հիմա հայաստանյան մամուլում շատ է գրվում, որ գիտեք առջևում Արցախում ընտրություններ են և չի բացառվում այսպես ուժային տարբերակը, փողոցային տարբերակը, մենք իմացանք, որ կարծես թե նման լուրեր տարածվեցին, որ այս համահայկական խաղերից հետո Սամվել Բաբայանի կողմնակիցները պատրաստում են փողոցային պայքարի։ Դուք բացառում եք, որ թիմ ընտրությունների ժամանակ, խորհրդարանական ու նախագահական ընտրությունների ժամանակ բռնությունների տարբերակով այսպես գործերը կգնան։ Մենք թույլ չենք տա, որ Ղարաբաղում բռնություն կիրառվի ընդհանուր առմամբ, ոչ միայն քաղաքական պրոցեսներում, այլ ընդհանուր առմամբ։ Եթե տեղի ունենում խուլիգանություն, դա դրա իրավապահները գնահատական են տալիս, դա ընդունել, այդպես էլ պետք է լինի, միշտ էլ մենք չենք բացառում, որ ցանկացած պահի նման դեպքեր չեն լինի, բայց բռնություն կիրառել անթույլատրելի է, բացառվում է ընդհանուր առմամբ, և ով որ փորձի կանոնօրենքը խախտի, պիտի պատասխանատվության ենթարկվի։ Ամենակարևորը, ես ուզում եմ նշել, որ իմաստությունը հաղթելու է, ինչ է նշանակում, որ մենք ունենք այնքան ռեսուրս, բավարար ռեսուրս, կամ ցանկություն, որ սեղանի շուրջ մեր բոլոր հարցերի պատասխանները տալու ենք։ Եվ այսօր ես ուզում եմ կոչանել Արցախի բոլոր քաղաքական ուժերին, քաղաքական գործիչներին, և քայլեր կսկսենք ձեռնարկել, նստել սեղանի շուրջ, և այն բոլոր տարաձայնությունները, որը կա, կամ այն բոլոր հարցերը, որը մենք տեսնում ենք, լուծել սեղանի և բանակցությունների շրջանակները։ Սպասում եք դուք հանրահավաքային պայքար։ Չեմ կարող բացառել, բայց դա ցանկալի չէ։ Եվ դրա համար այսօր ուզում եմ, որ մենք փորձենք կանխել հանրահավաքային պայքարը, որովհետև հանրահավաքային պայքարը Արցախում այդքան էլ ցանկալի չէ։ Պարոն Հարությունյան, վարչապետը երեկ հետևյալ միտքը ասաց նաև, որ բոլոր այն ուժերը, ովքեր կփորձեն օտար, հա, այսպես ես բառացի մեջ չգիտեմ իմաստը, օտար այսպես ուժերի օգնությամբ, օտար ուժեր ներգրավել, ներհայկական, ներհայաստանյան գործերում շատ կոշտ արձագանք կստանան, շատ կոշտ պատասխան կստանան, դուք նման վտանգ տեսնում եք, որ օրինակ Արցախում կան որոշ ուժեր, որոնք փորձում են դրսի ուժեր ներգրավել, ներարցախյան, ես նկատում եմ ոչ հայաստանյան բնականաբար քաղաքական գործընթացը։ Ես տեղեկացված չեմ կարող ասել ինչքանով է, բայց եկեք չբացառենք, քանի որ տարածաշրջանը հետաքրքիր է, չակերտավոր շատ ուժերի, մենք գիտենք այդ ուժերը, կենտրոնները, որոնք կարող են Արցախը օգտագործելով տարածաշրջանը ապակայունացնեն և իրենց դավադիր քայլերով փորձեն մասնակցություն ունենալ։ Եվ ողջունում ենք միանշանակ վարչապետի այդ կարծիքը, որ պետք է արմատախիլ անենք նման ուժերը և չպետք է թույլատրենք ընդհանուր առմամբ որևէ մասնակցություն։ Եվ թերևս վերջին հարցը, երեկ վարչապետը նաև այսպես կարելի ասել
ամբիցիոս միգուցե նպատակներ հայտարարեց, մինչև 2050 թվականը 5 միլիոն բնակչություն, 15 անգամ ավելացնել համախառն ներքին արդյունքը։ Դուք տևական ժամանակ գլխավորել եք Արցախի կառավարությունը, ձեզ որպես տնտեսագետ, որպես հարթող ունեցող պետական գործիչ, որքանով է իրատեսական թվում այս նպատակները իրագործում հայաստանյան այսպես մասշտաբով։ Նախ անկեղծ ասեմ, եթե ես լինեի վարչապետի տեղը եւ այդ հայտարարությունը, ես ավելի մեծ թվեր կներկայացնեի, որովհետեւ կոնկրետ ես չեմ ընդունում, որ 5 միլիոնը մեր համար լավագույն ցուցանիշն է։ Սա քննադատություն չէ, ես ընդհանուր առմամբ նշեմ, որ ցանկալի է, որ ավելի մեծ արդյունք ունենանք։ 15 անգամ համախառն ներքին արդյունքը բարձրացնելը դա չի նշանակում, որ հնարավոր չէ, կամ դա է լինելու մեր երազանքի, իհարկե խոսում թվերեն, հետաքրքիր թվերեն, իրատեսական թվերեն, միանշանակ հայտարարեմ իրատեսական թվերեն, եւ կա աշխարհում փորձը, եթե գիտեք 2008 թվականին եղել եմ Իսրայելում, բնակչությունը եղել է 6 միլիոն, այսօր արդեն 8.5 միլիոն է, այսինքն հնարավոր է, կա փորձը աշխարհում։ Երբ 2007 թվականին նույն Իսրայելը, շատ եմ այդ Իսրայել օրինակը վերում, որտեղ իրականում օրինակ է, համախառը ներքին արդյունքը մեկ շնչին ընկնող եղել է $20,000, այսօր կազմում է $42,000 ընդամենը 10-11 տարում, իսկ եթե ֆիզիկական ընդհանուր 4 մաթեմատիկայով հաշվենք, 4,000-ը բազմապատկենք 15-ով, $60,000 50 թվականին, այսօր Ամերիկայի համախառը ներքին արդյունքը մեկ շնչին ընկնող ավելին է, քան 60,000-ը, Սինգապուրը եւ այլն, այսինքն դա այն թվերը չեն, որ չգիտեմ, անհասանելի են։ Իհարկե աշխատանք շատ պետք է, շատ-շատ աշխատանք պետք է կատարենք, միասնական աշխատանք հասնելու այդ թվերին, բայց ես համոզված եմ, որ 50 թվականին ավելի մեծ, ավելի հաճելի թվեր եւ արդյունքներ ենք ունենալու, եթե լինենք խոհեմ, իմաստուն եւ աշխատասեր։ Շնորհակալություն։